Բարի լույս, սիրելիներ։ Այսօր առաջաորած ጳխքի 3-րդ օրն է։ Սիրելիներ, երբ մենք խոսում ենք ጳխքի եւ պայեցողության մասին, պիտի ունենանք նպատակ մեր առջև։ Յորականջուր ጳխքի գեր նպատակն է ապաշխարությունը, որովհետեւ պայեցողությունը ապաշխարության համար է։ Երբ մարդը մտնում է ապաշխարության մեջ, ինչու որբիսի ጳխքի ավարտին հանդիպի աստծո հետ եւ նոր եղանագով հանդիպի։ Նորովի հանդիպի կամ նոր ծնված հոգևոր կյանքի մեջ հանդիպում ունենա։ Ուրեմն սիրելիներ, այսօր ուզում եմ ձեզ խոսել ապաշխարության մասին։ Ինչ է երելից ներկայացնում ապաշխարությունը։ Ապաշխարել, երբ բազմատիվ անգամներ խոսում ե դրա մասին։ Դերևս մեր Տեր Հիսուս Քրիստոսից առաջ Հովանես Մկրտիչը քարոզում էր եւ ասում էր, որ ապաշխարեցեք, որովհետեւ երկնքի արկայությունը մոտ է։ Ուրեմն ապաշխարությունը ամեն անգամիա երևույթ է մեր կյանքի մեջ։ Ապաշխարել բառը նշանակում է միտքը փոխել, հունարեն մետանոյ ապայից վերծված։ Միտքը փոխել, որովհետև մեր բոլոր ապրումները սկսում են մտքից։ Ինչով ենք մենք հարստացնում մեր միտքը, ինչով է այն լցված։ Սա շատ կարևոր պայման է։ Այստեղ է, որ մեր ապաշխարության անհրաժեշտությունը մենք սկսում ենք զգալ, որովհետև երբ նայում ենք մեր մտային ապրումներին, մեր աշխարին մտքի մեջ հዋկված։ Մենք տեսնում ենք, որ այնտեղ բազմաթիվ ավելորտություններ կան, բազմաթիվ խնդիրներ կան, որոնք մեզ անհրաժեշտ են եւ պիտի հրաժարվեն դրանցից։ Ահա եւ դրանցից հրաժարվելու եղանակը կոչվում է ապաշխարություն։ Ապաշխարությունը մտքի, հոգու եւ մարմնի ընդհանրին դարձնել դեպի Աստված։ Ուրեմն սիրելներ, ողք ողի գեր նպատակն է կամ թիվ 1 նպատակն է ապաշխարությամբ դառնալ դեպի Աստված։ Ո՞մ է պետք, եթե ի մարմինը մաշվի Ու՞մ է պետք, եթե ես նոր կտակարանը ամբողջությամբ կարդամ դիցուկ པահքի ընտածկում, եթե այդ ամենին չի արդյոք պիտի լինի հանդիպումը մեր տերաստի զոհ հետ, դառնալ հայացքով դեպի Աստված, նայել դեպի Աստված։ Ուրեմն սիրելներ, པահքի տիվ 1 նպատակ ապաշխարությունը անրաժեշտ է յուրakanջուր մեկիս։ Եվ այսօր ես կոչ եմ անում, խնդրում եմ յուրakanջուրիդ, հետևեք ձեր մտքին, հետևեք ձեր հոգևոր ճարին, հետևեք ձեր սրտին, մաքրեք դրան մակրեկ եւ այնտեղ լծրեք ጢրոջ խոսքի ներկայությունը բարությունը խաղաղությունը որ աստված ժառանգել է մեզ բոլորին եւ այդ մակրության մեջ այդ դադարկության մեջ լծված ጢրոջ խոսքը պիտի ապրեցնի մեզ որովհետեւ այդտեղ է որ մեր աբաշխարությունը գտնում է իր արդյունքը աստծոյ խոսքով ապրելու եւ աստծոյ այդ լինելու շնորհը աստված օրտնի ամենքիս